Գլխավոր խնդիրը, որ դրված էր Ակադեմիայի ստեղծման հիմքում, դա ընդհանրապես դատաիրավական պրակտիկայում միասնական պրակտիկա ձևավորելն է։ Բացումն իրականացրեցինք և արդեն մենք սկսում ենք մեր կանոնավոր աշխատանքը։ Մեր կանոնավոր աշխատանքը ենթադրում է երկու տեսակի աշխատանք. Դատավորների և դատախազների տեխնացությունների ցուցակում ընդգրկված անձանց մասնագիտական ուսուցում, որը ավելի երկարատև, բայց ավելի քիչ ուկնդիրներ ներառող գործընթաց է, որը իրենից ներկայացնում է գործընթաց, որի արդյունքում անձինք հնարավորություն են ստանում զբաղեցնելու դատավորի կամ դատախազի պաշտոն։ Եվ մեր մյուս գործունեության ոլորտը դա տարեկան վերապատրաստումներն են, որոնք իրականացվում են բոլոր գործող դատավորների և դատախազների նկատմամբ և շատ ավելի կարճ ժամանակահատված են ներառում։ Նկարելա, չլեն գիտահետոսական վարչություն է մտել։